Ցավոք, մարդիկ չգիտեն հոգու արժեքը հոգևոր աշխարհում։ Մենք չենք տեսնում, բայց ամեն օր լույսի և խավարի միջև պատերազմ է գնում հենց մարդու հոգու համար։ Մի գանձ, որը ցանկալի է թե Աստծո, թե սատանայի համար։ Չարի ծագումը ծնվել է հենց դրանից։ Դա ամենամահաբեր և լուռ թույնն է, որի գործողությունը վարակեց նույնիսկ հրեշտակներին։ Այսօրվա սերիան հպարտության մասին է։ Գոյություն ունեցող բոլոր մեղքերն իրենց սկիզբն են առնում այս սարսափելի զգացմունքից, որը ծնվել է երկնքի գլխավոր էակներից մեկի մեջ։ Դու օծված էիր պահապանքերով բեի նման, և ես քեզ այդպիսին կարգեցի, Աստծո սուրբ սարի վրա էիր, հրե քարերի մեջ էիր քայլում, դու քո ստեղծման օրից կատարյալ էիր քո ճանապարհներում, մինչև որ քեզանում անիրավություն գտնվեց։ Լուցիֆերն ուներ արտոնյալ դիրք լինել Բարձրյալի կողքին։ Նա բնակվում էր սուրբ վայրում, բայց դա նրան բավարար չեղավ։ Սիրտդ քո գեղեցկության պատճառով գոռոզացավ, քո պայծառության պատճառով դու ապականեցիր քո իմաստությունը։ Ես քեզ գետնին գցեցի, թագավորների առաջ քեզնից տեսարան սարքեցի, որ իրենց աչքերը սևեռեն քեզ վրա։ Լուցիֆերի անկումը անկասկած ամենամեծ դասն է հպարտության վտանգի մասին։ Սատանայի ամենահին զենքը նրա ամենասիրելին է քրիստոնյաներին տապալելու համար։ Իմանալով, որ քրիստոնյաներն ունեն բնավորություն մշտապես խուսափել մարմնական մեղքերից, նա ցանում է հպարտության սերմը և չի շտապում հունձ քանել, քանի որ գիտի, դրա ազդեցության համար երբեմն տարիներ են պետք։ Դժվար թե ինչ-որ մեկը կլանվի այս մեղքով պայքարի և փորձությունների ժամանակ, քանի որ հենց այդ ժամանակ է մարդն ամենից շատ խոնարհվում և փնտրում Աստծուն։ Հպարտությունը հայտնվում է, երբ ամեն ինչ ընթանում է հրաշալի կերպով, երբ ձեր հաջողությունը ճանաչվում է բոլորի կողմից և բոլորից դուք միայն գովասանքներ եք լսում։ Որքան մարդիկ, ովքեր սկսել էին հաղթել Աստծո հետ, հաջողության էին հասել իրենց նախագծերում, ովքեր շատ անգամներ բարձրացել էին զոհասեղանի վրա, որպեսզի վկայեին Աստծո կողմից տրված օրհնությունների մասին, բայց հենց այդ ժամանակ սատանան նախաձեռնում էր նրանց անկման առաջին փուլը։ Մարդը սկսում է լցվել ինքն իրենով, սկսում է մտածել. ես շատ լավն եմ, ես շատ խելացի եմ, ապա նայեք իմ նվաճումներին։ Տեսնելով այս մարդու արձագանքը, սատանան անցնում է երկրորդ փուլին, երբ մարդը մտածում է, որ նա ինքն իրենով կարող է այդ ամենին հասնել։ Ես ամեն դեպքում կհասնեի դրան, կարիք չկար եկեղեցի գնալու։ Ես ունակ եմ ինքնուրույն կառավարել այն, ինչ նվաճել եմ։ Եվ երբ մարդու սիրտը լցվում է այս թույնով, գրեթե անհնար է մարդուն համոզել իր մեղքի մեջ։ Նա այլևս ոչ ոքի չի լսում, և իր շուրջը բոլորը սխալ են համարվում։ Հպարտությունն այնքան մահացու է, որ արդեն տապալել է Աստծո հազարավոր ծառաների։ Շատերը տեսնելով իրենց ծառայության հաջողությունը, տեսնելով լեցուն եկեղեցին, լսելով իրենց քարոզների հասցեին հաճախակի գովասանքներ, սկսում են մտածել, որ այդ ամենը իրենց սեփական կարողության արդյունքն է, իսկ հետագայում կործանվում են։ Հպարտությունը միշտ իր հետ բերում է ևս մեկ այլ մեղք՝ ըմբոստություն։ Համոզված լինելով, որ իր բոլոր պատկերացումները ճիշտ են, մարդը սկսում է էմբոստանալ ամեն ինչի և բոլորի դեմ։ Աշխատում է տարածել իր ատելությունը բոլոր այն մարդկանց մեջ, ովքեր անուշադիր են, ովքեր նույնպես նույն ճանապարհով են ընթանում, և ովքեր որ հպարտ են, շատ դժվարությամբ են դա խոստովանում։ Դրա համար Աստված թույլ է տալիս, որ մենք անցնենք դժվարությունների և փորձությունների միջով, որպեսզի երբեք չմոռանանք, որ առանց Աստծո մենք ոչինչ չենք կարող։ Ուստի հանուն Քրիստոսի հաճույքով համբերում եմ տկարությունների, նախատինքների, վշտերի, հալածանքների և նեղությունների, որովհետև երբ տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ։ Կան մարդիկ, ովքեր զգուշանում են շնությունից, գողությունից
եւ այլ մեծ համարվող մեղքերից, բայց չնայած այդ ամենին, նրանք վարակված են հպարտությամբ։ Հպարտությունը քաղցկեղի նման է հոգու համար, հայտնվում է լուռ եւ աստիճանաբար սպանում է մարդուն։ Հաջորդ սերիայում հպարտությունը բոլոր մեղքերի մայրն է, սակայն առաջին զավակը, որին նա ծնեց, նույնքան վտանգավոր է, որքան հենց ինքը։